Արցախի ազգային ժողովում ճգնաժամային վիճակով պայմանավորված նպատակահարmarch են համարում խորհրդարանի եւ նախագահայի արտահերտ ընտրությունների անցկացումը թեման լրատվամիջոցներում սկսες տարածվել երբ ազգային ժողովի նախագահ Արթուր Թոմասյանը լրատվամիջոցների ելույցում չէր ծառայել արտահերտ ընտրությունների անցկացումը առ նշելով որ այդ դեպքում կառաջադրվի նախագահի պաշտոնում կարելի է ասել պետական մակարդակով իշխանական մակարդակով է այդ խոսակցությունը սկսել շրջանառվել եւ այն թեզերը երբ որ մենք 2020 թվականի նոեմբերի 11-ից փորձում էինք ոչ թե հանրության այլ այս իշխանություներին հասցնել այն միտքը որ այսօր ազգային ժողով եւ նախագահի ճիվայելում ժողովրդի դրամատրությունները վստահությունը պետք է գնալ արտահերտ ընդդրությունների մեզ բոլոր խողովակներով համոզում էին, հորդորում էին, որ չտրվել այդ սադրանքներին, երկու ինստիտուտները համատեղ չեն կարող, միևնույն ժամանակ վտանգներ կան, որ ընդդրությունները կարող է սադրանքների տեղիք տալ ադրբեջանական կողմին եւ ինստիտուտները կարող է մեր պետականությանը դա լուրջ հարված լինել։ Իշխանական Ազատ Հայերենի ԿՄԴ-ի խմբակցությունում տեղյակ են որ այդ խոսակցությունները պայմանավորված են խորհրդարանի ղեկավարի հայտարարությամբ։ Միաժամանակ հիշեցնում են արտահերտ ընտրությունները լուրջ ռիսկեր են բարոնակում։ Այսօր օրակարգում արտահերտ ընտրությունների հարց չկա եւ ամենաշատ սահմանավորված այն արտաքին վտանգներով որոնք արկային եւ նախագահական կոմիտեի եւ քաղաքական ուժերի կողմից նման ցանկություն ելել է, թե հնարավորություններ ունենanak եւ համապատասխան բարենպաստ պայմաններ ունենanak Արցախում համապետական հերթական ընտրությունները նախատեսված են 2025 թվականին նախորդ տարի ել համանադրության փոփոխության գործ ընդաց կսվեց սակայն տարիվերջին նախագահան ազգային ժողովից կան հետ կանչեց նախագիծը Իհարկե մնական է որ վերջերս նա շրջանառության ծանվել է համանադրական բարեփոխումները որ եւս որոշակի հաղակական process-ների ընթադրում բայց կարծում եմ պետք է մենք այս փուլում ամբռնումով մոտիկանանք եւ հասկանանք որ այնмарտ առաջերը որ այսօր գույցում տարածաշرժանում որոշակի ռիսկեր է ստեղծում դրա համար նախաձեռնվել ծառանադրական բարեփոխումներ եւ բարեփոխումները տեսանք նույն իշխանության մակարդակով արհեստական դժգոհություն մծրեցին հանրության մեջ և հետ կանչեցին սոմաանդրական բարեփոխումները իսկ այսօր առանց սոմաանդրական բարեփոխումների գնալ ընտրությունների արտահեր նախագահական եւ խորհրդարանական դաոչայլին չէ կամ ապոպուլիստական հայտարարություններ Դավիթ Գալստյանը կարծում է որ մայր օրենքի բարեփոխումները կլինեն այն փորձաշրջանը որից հետո ակնհայտ կլեն քաղաքական դաշտը կայունացնելու հնարավորությունները սոմաանդրական բարեփոխումների նոր ժամկետներն առայժմ հայտնի չեն Գենադի Երեմյան էպիկենտրոն Արցախ